Բարև, ես եմ Մեդիա Ալիքում, այսօր մենք ենք։ Ես Վեգան, Կարլը եւ Ադամը։ Ինչպես գիտեք, այս շաբաթը մեդիա գրագիտության շաբաթ է, այդ պատճառով մենք որոշել ենք բարձել, թե մեր վիդեոբլոգերները ինչքանով են մեդիա գրագետ ու արդյոք կարողանան իրական վերնագրերը տարբերել կեղծ վերնագրերից։ Պատրաստ ենք։ Այո։ Մորացա նշել, որ նրանք ունենան պատիժ, իհարկե կասկածում եմ, թե որքանով է հավիթևիկները պատիժ համարվում, բայց ամեն դեպքում սխալ պատասխանողը ստիպված կլինի ուտել հավիթևիկ եւ այնն էլ շատ կծու սոուսով, եւ ամեն անգամ, երբ նորից սխալ պատասխանեն, ավելի շատ կծու սոուս նրանց պետք կգա, ավելի շատ պատժվելու համար։ Գնացինք։ Միանգամից անցնենք առաջին փուլին։ Այս փուլում պետք է փորձեք գուշակել թվարկված վերնագրերը իրոք գոյություն ունեն ու ես դրանք հանել եմ հայկական կայքերից, թե հնարել եմ։ Պատրաստ ենք։ Շատ լավ, այո։ Եվ այսպես, վերնագիր առաջին։ Կռնած կնոջ միակ կաղորդուն տանում են բանակ։ Արդյոք եղել է վերնագիր։ Ասա։ Ոչ։ Ես էլ եմ գործում ոչ եղել։ Մեկական թևիկ վերցրեք եւ երեք կծու սոուսը, որովհետեւ նման վերնագիր եղել է, վերցված է հայկական կայքերից մեկից։ Երեք։ Հարց երկրորդ։ Լիլուն կրկին պարզեցել է իր սեքսուալ եւ փարթամ կառուցվածքով, այն ցուսադրելով խորը դեկորտեով զգեստան։ Արդյոք վերնագիրը գոյություն ունի։ Այո, այո։ Այո, այս անգամ ճիշտ պատասխանեցիք։ Վերնագիր երկրորդ։ Մյուս վերնագիրը։ Դավին անտեղյակ, ցավին անտարբեր։ Սուրան վերնագիր է։ Այո, այդպիսի վերնագիր։ Ադամ։ Ինձ թվում է չկա։ Քիչ էլ անիմաստ էր։ Սուրանկյան վերնագիր չէր, հրապարակից մի վերնագիր էր, բայց ամեն դեպքում կար, այնպես որ։ Մենք ճոված եմ ես ակրոս։ Գրեթե կծու թևը։ Միայն երթում եմ կեր։ Դավին անտեղյակ ես։ Աշխարհին հայտնի 5 կույս տղամարդիկ, որոնք երբևէ մոտ չեն գնացել կնոջը։ Դուք կզարմանաք, թե ովքեր են նրանց շարքերում։ Այո, կա այդպիսի վերնագիր։ Այո, այո։ Կա։ Փրկվեցիք այս անգամ, կա նման վերնագիր, կարող եք չուտել թևին։ Ռուսաստանում Հայաստանից կինը ծնել է անընդմեջ երրորդ երկվորյակին։ Անտմեջ։ 3-6 հատ ունեմ։ Վերնագիրն եմ կարդում, ես նյութը չեմ կարող ձեր համար մեկնաբանել։ Եղել է նման վերնագիր, թե ոչ, գուշակեք։ Ասա։ Այո, հայը ամեն ինչ ունակ է։ Կարծում եմ չի եղել։ Կարլ կեր կծու սոսով թևիկ, որովհետև նման վերնագիր եղել է։ Ինչ էր։ Մյուս հարցը։ Օրենքով գող Էդիկ Քութայիսին ցույց են տվել դրան տեղը։ Ինչի՞։ Կարա լինի, կարա լինի։ Էդիկ Քութայիսցուն, այո։ Արտակերտ գաղութից։ Ոչ, դրան տեղն են ցույց տվել։ Կարծում եմ ոչ թե կեղծ է, դու ես հորինել։ Ինչ դու ինչ ես կարծում կար։ Սա իրոք կայս լուրը։ Ճիշտ պատասխան, այո, այս լուրը կա, վերցված է հայկական կայքերից մեկից, այնպես որ Ադամ ինքդ կեր։ Կեղծ բան չես գրել, չեմ հասկանում։ Չես կարող ասել, դեռ ունենք վերնագիր։ Ասում։ Եվ այս փուլի վերջին վերնագիրը, դուք ամենասովորական ժուլիկ եք, սովորական սագագող։ Իսկ մակա, այդ падգամավորներից մեկն է, ասել ես դաժե համոզված։ Դու կարծում ես որ կա, դու ինչ ես կարծում։ Կարծում եմ չկա։ Կա, կա այս վերնագիրը, Ադամ կեր։ Չէ, չկա։ Իրականում նման վերնագիր գոյություն ունի, մեր կայքերի երևակայությունն այս պարը, այնպես որ ես ստիպված չէի հորինել վերնագիր։ Սագագող կա։ Հարդագող է դա։ Այս փուլում հաղթեց Կարլը, կասեի ես, եթե հաշված լինեի, բայց քանի որ չեմ հաշվել, չգիտեմ, այնպես որ շարունակում ենք։ Երկրորդ փուլում կարծում եմ վերնագրեր։ Այո։ Դուք պիտի փորձեք հասկանալ։ Այս վերնագիրը համապատասխանում է Նյութի Բովանդակությանը ու արդյոք առհասարակ իրականությանը։ Ահա, շատ լավ։ Որովհետև գիտեք, որ ունեմ վերնագրեր, որոնք ընդհանրապես Նյութի Բովանդակությանը չեն համապատասխանում։ Այո, այո։ Clickbait, clickbait։ Հա, այո, հասկացել ենք հարցը, Կարլ։ Այո։ Հրաշալի է։ Անվնաս Դոդոշը սովորել է վտանգի ժամանակ վերածվել թունավորոցի։ Այո, համապատասխանում է Բովանդակությանը։ Կարծում եմ, որ ոչ, ծատա քիչ պատի գրեի։ Բնականաբար այս վերնագիրը չի համապատասխանում իրականությանը, որովհետև ինչպես կարող է Դոդոշը վերածվել օցի կարո։ Ինչպես։ Okay։ Դու կարող ես վերածվել շիմպանզեի։ Ես շիմպանզեից եմ վերածվել բլոկերին։
Քիմ Քարդաշյանը գտել է իր կյանքը փրկած գյումրեցի տղային ու հանդիպում ունեցել։ Գյումրիում ի՞նչ արել։ Ես հարցնում եմ, ոչ թե պատասխանում ձեր հարցերին։ Բնականաբար սուտամ օգտվում է կյանքը ոչ մեկ չի փրկել։ Ինչ գիտես։ Իմ իմանալով։ Կոկոյի համաձայն կարծում եմ, որ երևի ինչ-որ բանը պատահել, ինչ-որ գյումրեցի տղա ցանկացել է մեքենայի տակ գցել, բայց չի գցել։ Բայց բանալով ասում, «Ա, ես փրկել եք ինքը»։ Այ Logica level Karl. Karl, իմ կարծիքով հաշվի առնելով եմ, որ Քիմ Քարդաշյանի նույնիսկ զուգարան գնալու մասին մենք տեղյակ ենք լինում։ Այո։ Եթե Քիմ Քարդաշյանի կյանքին վտանգ սպառնալ, մենք դա կիմանայինք։ Հետևաբար ոչ նյութի բովանդակությանը վերնագրին չէ համապատասխանում, եւ այս վերնագիրը իրականությանը չի համապատասխանում։ Սա էր։ Ինչ ցոմա ինքը դիտման բան։ Վայ, ես իսկտեմ պատասխանում։ Ես դա չգիտեի։ Իսկտե դիտման։ Դժվար։ Բացահայտվել են պաշտոնական փաստաթղթեր կեղծելու եւ իրացնելու դեպքերը, ծն մարամասնում է։ Այո, ես համոզված եմ, այո։ Ինչ ես կարծում, որ այո։ Ես կարդացել եմ այդպիսի վերնագրով նյութ, որտեղ։ Իսկ եթե կարդացած չլիներ այդպիսի վերնագրով նյութ, ինչի կկարծեիր, որ սա համապատասխանում է իրականությանը։ Որովհետև ոչ մի ինչ որ արտառոց բան չկա, սովորական ԱԱՑ-ն մարամասնում է, թե ինչ փաստաթղթերը կեղծվել ու տենց։ Իսկ դու ինչ կասես։ Ես կարծում եմ, որ իսկականն է, որովհետև դժվար է լի ԱԱՑ-ի հետ։ Իսկ ես եթե կարդացած չլիներ այս նյութը ու չիմանայի, որ իրոք համապատասխանում է, վստահ կլինեի, որովհետև սովորաբար երբ նյութերը կեղծում են, սկզբնական աղբյուր չեն գրում, իսկ այստեղ միանգամից հենց վերնագրում նշածա, որ աղբյուրը ԱԱՑ-ն է։ Ահա տեսար։ Շնորհակալություն, հետո կհայտնենք։ Չխելացի ես դեկոմ։ Հաջորդ հարցը։ Սերժ Սարգսյանին ձերբակալելու որոշում է կայացվել։ Ոչ։ Ինչու։ Ո՞տեղ ձերբակալված չի։ Բայց գրած չի ձերբակալվել, է գրած է ձերբակալելու որոշում է կայացվել։ Եթե որոշումը կայացվում է, ձերբակալում են, բայց ձերբակալված չի, ուրեմն որոշումը կեղծ է։ Դու ինչ ես կարծում, ասա։ Կարծում եմ, որ կարա որոշում կայացված լինի, այն ժամանակ չէ ասում, ցավին ձերբակալվել հաջորդը բացային թողում։ Բայց իրեն չեն ձերբակալել։ Բայց կարող է որոշում եղել է, հետո փոշմանել են։ Ես կարծում եմ, որ այո։ Իրականում նյութի վերնագիրը չի համապատասխանում բովանդակության այս դեպքում դու ես։ Գեր, գեր։ Ու կարծում եմ օրինակ Թաթախի։ Օրինակ սա էլ նախորդի պատասխանը ունի, սովորաբար լրատվամիջոցները նման կարևոր ինֆո հայտնելուց անպայման սկզբնախբյուրը նույնպես նշում են։ Երկրորդ փուլն էլ իրականում վերջացավ, այս փուլում արդեն հաղթեց Ադամը, էլի կասեի ես, բայց էլի չեմ հաշվել արդյունքները, տեղափոխվում ենք երրորդ փուլ։ Երրորդ փուլում ես կարդալու եմ ձեզ համար մի թեստ, որը գտել եմ Մեդիայեմ կայքից, իմիջիալես Մեդիայեմ կայքում մեդիագրագիտության վերաբերյալ ու հետաքրքիր վերնագրերի հետ կապված շատ հետաքրքիր թեստեր կգտնեք։ Եվ այսպես, այս փուլում ես ձեր համար կարդում եմ վերնագիրը, դուք եւ տարբերակներ եմ տալիս նախորդ փուլերից մի փոքր ավելի հեշտ է, որովհետեւ այս դեպքում գոնե տարբերակներ կունենան, դուք պետք է գուշակեք թե լրատվամիջոցներից ով է այս հրաշալի վերնագրի հեղինակը։ Այո։ Պատրաստ ենք։ Տարբերակներ ունենալու։ Այո։ Այս ժամանակ ունենք, այո կամ ոչ։ Անի Սամսոնյանը ցավեցրել է ադրբեջանցիներին զարգացումներ ԵԱՀԿ ԽՎ-ում։ Անալիտիկեի եմ։ Սպասիր, լսիր տարբերակները։ Արարոտ, հրապարակ, թե Մեդիամաքս։ Ահա։ Գրապարակ։ Ես կարծում եմ այսօրնա։ Ճիշտ պատասխաններ առավոտ 2:30-ի։ Այսօր կա տարբերակներ։ Առավոտ։ Կերեք։ Այսօր առավոտ, ես ուզում եի ասել առավոտ։ Կծու թևիկ եք ուտում 2:30-ին, կծու սոուսով թևիկ։ Ու։ Ինչ հա բավականաչափ կծու չի, որովհետև դու բավականաչափ չեք տարապում։ Ահա, սարածա։ Վերնագիր հաջորդ։ Նիկոլի ֆսիխոզն օրեցօր ցանրանում է։ Պոլիտիկ եմ, սլակ եմ, թե անալիտիկ եմ։ Երեքն էլ կարա լինի։ Մեկը մյուսից վերցրել է, երտեղ էլ գրում կա։ Անալիտիկները, անալիտիկների մը։ Եվ կարծում եմ պոլիտիկ եմ, պոլիտիկն է այդպես կարծում եմ, որ ոչ, բովանդակությանը չի համապատասխանում։ Որ կայքնա հեղինակել այս վերնագիրը։ Անալիտիկ, միանշանակ։ Ճիշտ պատասխաններ սլաք եմ, 2:30-ից ֆայլեի 3 կծու թևիկ։ Ճիշտ թարմ եմ։ Կոկորդիլոսներ ինչ որ ժամանակ թրչել են։ Այո։ Գարիկ Սարգսյան։ Այո։ Հայելի եմ, 168 եմ, թե լուրեր.com։ Լուրեր.com։ 168 եմ։ Կարլը այս փուլում պարզապես հիասքանչ է, այնպես որ կերթևի գադը։ Աստված, ո՞նց է իմանում։ Նիկոլ Փաշինյանի հետևողական հակապետականությունը։ Հրապարակ
Yerevan Today 7-որ կետեյեմ։ 7-որ կետեյեմ։ Քո կարծիքը Ադամ։ Շաբաթեյեմ։ Չնայած այն բանին, որ շաբաթեյեմը չկար, Երևան, բայց ամեն դեպքում Կարլը պարզապես խոզարում է այս փուլը եւ նա կրկին ճիշտ պատասխանեց։ Ես էլ 7-որ մի շաբաթ անում։ Գեր։ Գեր, բայց ճիշտ է մասը։ Գեր։ Սարկազմ է անում տիպը, ասցի։ Շատ ված սարկազմ էր։ Մեր խաղում սարկազմ թույլատրելի չէ։ Գերար։ Էշը։ Կառավարությունը։ Անալիտիկնա։ 7-որ եմ, նյուզ եմ, թոփ նյուզ եմ։ Նյուզ եմ։ Բնականաբար ոչ ճիշտ պատասխանն է 7-ը։ Ես չասեմ, չի բայց Ես վերջին հարցը ոչ միայն այս փուլի, այլև մեր խաղի։ Կրթությունը մեխանիկական ժամացույց է, իսկ Արայի Քարությունյանը ժամագործ։ Առավոտ։ Չէ։ Հետք։ Չէ։ Հրապարակ Հայկ Մկրտչյանի Facebook-յան էջ։ Հայկ Մկրտչյանի, Հայկ Մկրտչյանով էր։ Ոչ համ ճանաչում, այստեղ ցած գրած էր։ Մի ոպե, մի ոպե, դու ես ավելացրել Հայկ։ Չէ, բայց այստեղ ոնց հասկացա, Արայք Հարությունյանին գովում են։ Բայց Հայկ Մկրտչյանը չէր կարող գովել։ Բայց չեն օգտ, մի վարքան չեն գովում, ասում մեխանիկական ժամացույց, այսինքն նրան պետք է բաժանել։ Ահա, ճիշտ է։ Ահա, մենք տարբերակները կգին ասա։ Ճիշտ է, կգնանք հարցը։ Հետք, հրապարակ, հարցը հետևյալն է։ Հայկ Մկրտչյանի Facebook-յան էջ։ Հետք։ Չէ, իրոք է։ Հրապարակ։ Կարլը կրկին ճիշտ է պատասխանում հարցին, այսպիսով դառնալով այս փուլի հաղթողը, իսկ Ադամը ուտում է իր այսօրվա վերջին կծու թելիկը։ Քուր է ուտում ես։ Ոնց արդեն ասացի, մեր խաղը հաղթեց Կարլը, որովհետև ես տենց որոշեցի, բայց հետաքրքիր է ամենաաբսուրդը ձեր համար իմ ընտրած վերնագրերից ո՞ր մեկն էր։ Արայ Քարությունյանը ժամագործա, իսկ Կարլ դա վերջինն էր, ուղղակի ու դու դա ես հիշում։ Ադամ, քեզ ամենաշատը ո՞րը դուր եկա։ Ինձ դուր եկավ ձեր հաղորդավարումը, Վեգա ջան։ Սակա գողը իրականում շատ լավն էր։ Այո, սակա ես էլ եմ համաձայնում։ Մենակ դա սակա գողը։ Ուղղակի դու էլ միամիտ հիշեցիր դա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգուրակին ու հիշեք, որ ամեն մի կասկածելի վերնագրի քվիքաներ պետք չի։